phone off. Yeah, it's working. And in your report on Khachaturian, I didn't report on Khachaturian, but not on Po. Yeah. What role do you see the Armenian diaspora playing in the diaspora? Սպյուրքա ունի։ Երկու ամիս առաջ, չէ։ Ապրիլի 24-ին։ Ես Լիբանանում էի, Գերմանիայում էի, մի շարք այլ երկրներում էի, և լսում էի քննարկումներ այն մասին, թե ոնց են արշավ կազմակերպելու ազատ արձակելու նպատակով պատանդներին։ Ես մասնակցել եմ այդ սոցիալական արշավներին, մասնարապես սոցցանցերում, հեշտակ COP29 է, դադարեցրեք ցեղասպանություն, ազատ արձակեք այդ պատանդներին։ Եվ ականին հաջողված ծրագիր է դա, արշավ էր, այսինքն այս երկու վերսները չափազանց կարևոր են, և ես մեկական փաստում եմ, թե որքանով փոխկապակցված են հայերը, որտեղ հայերը 32 տարբեր երկրից այդ նույն բանն են, իսկ դուք միայնակ չեք Հայաստանում։ Ես մասնակցել եմ տարբեր գործընթացներ, որ վերաբերել են այլ ցեղասպանությունների աշխարհում, և առաջին անգամ որ տեսնում եմ համայնքն համաշխարհային մակարդակով համագործակցում, ինչը ֆանտաստիկ ձեռքբերում է, այսինքն հայերը այսքան ակտիվ կերպով համագործակցելու աննախադեպ գործ են ձևավորում։ Հայաստանը պաշտպանում նպատակով է, չէ՞ թե այս համագործակցությունը չափազանց կարևոր է, բոլոր հայերը ամբողջ աշխարհում պետք է այդ ջանքերը գործադրեն և ազատ արձակեն ի վերջո պատանդներին։ Սա է ընդհանուր հիմքը, սկզբունքը, առանցքային ուղղությունը, և դա տեղի ունենում արդեն հիմա։ Մենք Հայաստան եկել ենք ավելի լավ հասկանալու համար, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում այս պահին։ Վաղը ես հանդիպելու եմ կաթողիկոսի հետ, քանի որ կաթողիկոսը նույնպես ցանկանում է շատ ակտիվ լինել։ Երեք հարավ եմ ճամփորդել, նաև տեսել եմ Սահմանը, Ադրբեջանի տեսել եմ գյուղեր, Սահմանամերձ, ինձ համար դա շատ կարևոր է, այսօր հանդիպելու եմ արցախցի որոշ առաջնորդների հետ, այսինքն սա ոչ միայն ազգային տեղական մակարդակով տեղի ունեցող քննարկում է, այլև սա նպատակ է ազատ արձակել պատաններին, պաշտպանել Լեռնային Ղարաբաղը, և Հայաստանը, մենք դրանով զբաղվում ենք, ես երկու ամիս ժամանակ ունենք դրանով զբաղվելու, մինչև COP29-ը, և ես իրապես վստահ եմ, որ դուք պետք է հստակ հիշեք, հայերը միայնակ չեն, այս գործընթացումը նաև ակադեմիական համայնքն է միացել համալսարանները, և այսօր փաստացիորեն ցանկացած միջազգային քննարկման տիրույթում կարող եք տեսնել պահանջատիրություն հայերի կողմից, հայերը իրապես կարողանում են համադրել այս ուժը, կորովը առաջ շարժվել, դատավոր Աբգարյանը նույնպես նշում էր, թե պարոն Բլինքենը ինչպես է խնդրել այս պատանդերին ազատ արձակել, սփյուրքն ինչ անի, հայ, սփյուրքը ինչ անի, առնվազն միանալ այս գործընթացին, առավոտյան առնանում եք, գրեք COP29-ը, դադարեցրեք հայերի ցեղասպանությունը, ազատ արձակեք այդ պատանդերին, վերջակետ։ Կարծում դա արդեն բավականին հզոր ուղերձ կլինի։ Մի բանն արվել է արդեն։